աստված եկա ձմիլատոն ու հավաքվան կեցանք պատվալը։ Ես կոլում եմ միլը հանք լավորախվեր պտի կյանք տները, շկոլում ետում տարասավենը սարավը ծոխը երանում, խողորձիր կան խողակալը, կետ տարացիկ պատվալումը խողորձիք են չպտահե։ Կրայվ եք սելակ է ճողատան եկալնք ստե, դետի վեստվախեցան վեջը, նական գերին ավախեցին, լասան շկոլի պատվալը։ Արաոտնար սվարջովը հայաթափում է, թուրքը մտնում է, է ամը մարդ ու հինչ կարացա արա, հենց կա դաժի տգոլոր է եկալ, առանց ոյեցի մին հանդերձանքի, մին պողնորդի։ Հոխ է կամզն է, թորնիք նիսից նհետան, վախից կպտիվում են, տեղտեղում են, մին ես մաշիներ եմ նկնում, 12 շունչով։ Սկզբից իջանք նկուղներ, հետո ռուս խաղապահները եկան, ասեցին, որ այստեղ ավելի ապահովա, եկանք ստեղ։